փողոցում մի հատ տղա տեսան, իրան մոտիկա ցանկ հարցրին կարայ քեզի։ Բարևոլեն Ժողովրդյան ձեր Արսենը, այսօր ես իմ ալիքի համար նկարում եմ նոր պրանկ, բայց այս պրանկը սովորական պրանկների նման չի լինելու, սա նոր ժանր է, որը կոչվում է quick prank։ Այս պրանկի իմաստը նանում է կանոնը, որ մենք արագ-արագ տենց հորինելով մոտիկանալու ենք մարդկանց ու տենց ինչ մտքին գա, դա էլ ասենք։ Ինչ թվում է շատ ծիծաղալու կլինի ու շատ հետաքրքրի, դրա համար անպայման դի լայք բաժարթագրվիր այս ալիքին եւ եկեք այս բյուջետակ հավաքենք 1500 լայք։ Եվ նաեւ ասեմ իմ ընկերների Միկայի եւ Գագասի ալիքներում դուրս է եկել այս պրանկի շարունակությունը, այսօր մտեք հղումը, որը կգտնվի նկարագրությունների բաժնում եւ նաեւ անպայման երկու վիդեոներն է, երկուսն էլ լավ է ստացել։ Իսկ հիմա անցանք պրանկին։ Գնա։ Ժողովուրդ ջան, ինչպես գիտեք, մենք քանի որ ռեփ գրուպա ենք, դրա համար հենց հիմա կմոտիկանանք մարդկանց ու կյուրասիրենք նրանց մեր ռեփը։ Ինքը բիթբոքս, ես ռեփ, մի կանաստե Երևան 2018 թվական Սպարտակ Մոսկվա, Փյունի Երևան, բամ բամ։ Ռեփ գրուպա ենք, ռեփ ու մա պատրաստում ենք X Factor-ին, էլի մասում ենք այս հազա բասում։ Բոլսը գնացին, ոնց որ տես չանցանք, հիմա X Factor-ը ուզում էլի պատարած անենք։ Հիմա ոնց որ ինքը բիթնա բամ, ես ինձ կարճ։ Հատ կանաս ես ես էլի ոնց ա, ացենի տանես։ Ատե օվ դինաս բիթը թե դու ես։ Չէ, ես քու։ Գնաց 3 2 1 պատրաստ։ Չեմ հավատում։ Դու Տիտանիկի մեջ տղան, չես։ Չէ։ Միած հետևս կանների խնդրում եմ։ Սկաքի ուզում ես նա մեջ խորտակող։ Երևան, դեպի արտոքես, ապե, դու մենք բիթբոքս, էսի Երևանն է մի հատ հումոր, ապե, խնդրում ենք մեր բիթբոքսը ստուգենք, էսի ֆրիսթայլ չի, ապե, ոնց էր ախպերս։ Это просто охуенно։ Կարենք ֆրիսթայլ անենք, գիտես, հենց մի հատ նորմալ բիթբա, հի նորմալ բիթբա։ Ես հետևը կանգնելու հա։ Դու դեմը կանգնել։ Ես կարևորը դառնում։ Love was when I loved you. One true time I hold you in my life will always go on. Կարենք ֆրիսթայլ անենք, գիտես, հենց մի հատ նորմալ բիթբա, հի նորմալ բիթբա։ Փողոցում մի հատ տղա տեսանք, իրան մոտիկա ցանկ հարցրին կարայ քեզի, մի հատ լավ եք մատուցենք, դու ասացիր մեզի կարանք, մենք հիմա մատուցում ենք, կարող արիք մեկը մի քիչ լավը չափ տամ, ի՞նչ ես քեզ։ Դու վատ ես դու գոքսա։ Ոնց էր։ Կասենք X factor-ը։ Չէ, կար ասեմ, ես այս երկրի ցողուսան մոտիկ չեմ, բայց ախտերս կարող են ասեմ քեզի, օր բանը շատ արագ է սկսվում, էլի ասեմ բիթիմես չես հավանում։ Չի կարող դիտը պայի պրոստը։ Չէ, լավ, նորմը պահում այն դիտը, բայց դու ասում ես։ Ես չէ, հա, ես չէ, չէ, նորմը։ Բանը ես 3 տարի բիթբոքս եմ բարբը, մի հատ կարես լսես ինչ եմ ես անում, էլի։ Հա, դե։ Լավ, չէ։ Կարիկը մեզ քնդրի։ Այդ գոլըսը գնացինք, այն արամը ասաց տղեկ, չէ, էլի, մի եկ։ Մի եկ եկ։ Ասում է։ Նինադը։ Մենք ոնց որ կոմանդա ենք, էլի։ Մենք ոչվում ենք Black Cars մարդ։ Black Black Squad։ Չլեք ոչ։ Դեն Ժողովրդյան, այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն, ես թվում է այն ձեզ դուր եկավ եւ դուք անպայման կդնեք լայք եւ կբաժանորդագրվեք այս ալիքին եւ նաեւ չենք մոռանում նրա մասին, որ ներքևում կա երկու ուղում, որով անպայման պետք է մտնեք ու նայեք իմ ընկերների Միկայի եւ Գագասի վիդեոները, այս պրանկի շարունակությունները։ Ձեզ հետ է Արսեն Սահակյանը, անպայման սխմի լայք, բաժանորդագրվիր այս ալիքին, կանդի։